Կեցը մայիսի 1-ը, ուրա, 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 այսօր մայիսի 1-ը աշխատանքի և աշխատավորների միջազգային օրն է, գրեթե 142 երկրներում այսօրը տոնում են որպես աշխատանքի միջազգային օր, իդեպ օրը տոնվել է 1890 թվականին առաջին անգամ Ավստրո-Հունգարիայում, Բելգիայում, Գերմանիայում, Դանիայում, Իսպանիայում, Նորվեգիայում և մի շարք այլ երկրներում, այդ թվում նաև իհարկե մեր երկրում. Իդե Վերնա ջան, չգիտեմ դու գնացել ես թե ոչ, բայց ես փոքր ժամանակ հասցրել եմ մասնակցել տոնին։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Ես հաստատ շատ ավելի հին եմ։ Միջին եւ ավագ սերունդն է հիշում այդ մասին, դա հրաշալի օրեր են, երբ որ բոլորը մի համուր կերպով քաղաքից դուրս էր գալիս, շատ իրենց այդ թաքունասեղներ էին վերում, որպեսզի տրակացնեն այդ փուչիկները, բայց ամեն դեպքում այս տոնը տոնի նախադեպը 1890 թվականն էր, բայց 1886 թվականին Չիկագոյում եւ Կանադայում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում աշխատավորները դուրս եկան բողոքի եւ այդ օրերին 8 ոստիկան եւ 4 ցուցարար մահացավ եւ 4 տարի հետո միայն կարողացան աշխատանքային գրաֆիկը դարձնել 8 ժամի։ Այն ժամանակ մարդիկ շատ-շատ էին աշխատում եւ պատկերացրեք 12-ից 15 ժամ աշխատում են եւ տարեկան նրանց աշխատավարձը կազմում էր ընդամենը $300։ Իդեպ 1889 թվականին Փարիզյան կոնգրեսը ի հիշատ տակ Չիկագոյի դեպքերի որոշում ընդունեց մայիսի 1-ը ամենամյա ցույցեր անցկացնելու որպես օր տոնելու մասին։ Իդեպ ցույցերի հետ կապված ես գիտեմ նաև ճիշտ է չեմ եղել ինչպես դու ես ասում ականատեսը, սակայն ամեն դեպքում շատ լավ գիտեմ, որ հագնում են շատ տոնական, խիստ տոնական այսպես մեդալներով, չէ, ու երբ հիմա արդեն ինչ-որ մեկը այդ տեսքով տանից դուրս է գալիս, ոչ թե մեդալային նկատնում, այլ մի քիչ խիստ տոնական, ասում են հո պարադի չես գնում, երևի թե այս արտահայտությունը հենց այնտեղից էլ եկել է, չէ։ Այո, իդեպ կան երկրներ, որ հենց մայիսի 1-ին չեն նշում, ունեն աշխատավոր օր, ունեն աշխատանքի օր, բայց օրինակ Ամերիկայում և Ճապոնիայում այն նշում է ուրիշ օր, բայց Հայաստանում այն ոչ աշխատանքային օր է և կարող են այդ օր աշխատավորները վայելել իրենց հանգիստը։ Իդեպ հետաքրքիր մի բան ասեմ, Իսպանիայում մարդ կարող է աշխատանքի չգնալ, եթե իր ատամի մածուկը վերջացել է։ Լուրջ ես ասում։ Իդեպ ասացի Իսպանիա, հիշեցի Հունաստանում էլ կամ այդպիսի բան, ասեմ, այնտեղ չի կարելի գնալ աշխատանքի, եթե ոդկդ ինչ որտեղ լրվել է։ Հրաշալի պատճառ, կարող ես այդ պահին գրել կամ նկարել, հետո ոդկդ ցույց տալ։ Հատուկ ինչ որտեղ մտցնել ոդը, այնուհետ նկարել ու ցույց տալ։ Սակայն Հայաստանում պետք չէ խուսափել, իհարկե օրը ուրբաթ է, աշխատանքի գնալուց պետք չէ խուսափել, որովհետև օրը ինքը ոչ աշխատանքային օր է։ Վայելենք ոչ աշխատանքային օրը և գնանք դեպի առաջ առջևում գեղեցիկ տեսահոլովակի մեզ համար պատրաստել ռեժիսորը գնացել։ Իդեպ մեզ համար աշխատանքային, սակայն տոնական, կեցց է մայիսի 1-ը։ Բարեկամներ, Բացենյակը սիրով շարունակում է իր եթերային տոնական ընթացքը, խոսում ենք իհարկե մայիսի 1-յան հրաշալի տոնից, կեցը մայիսի 1-ը, շարունակում ենք իհարկե խոսել այն մասին, թե ինչպես էր տոնը տոնվում տարիներ առաջ, որովհետև այն ինչպես մենք բոլորս գիտենք, երիտասարդության մասին է խոսքը, մի տեսակ ռետրո վիճակ է, չէ, հիշեցնում է մեզ անցյալը, նորույթ չկա, պիտի խոսենք այն մասին, որովհետև այն ժամանակ ավելի շատ տոնը ընդգծում էր իր տոնական երթերով, իսկ հիմա ուղղակի մարդիկ տանը նստում են իրենց համար, կամ գուցե ընկերներ դուրս գան գնան անտառ, մի քիչ բրտուճով, բանով այդպես նշեմ։ Իդեպ գրեթե Հայաստանում ապրում է 25721 աշխատանքի վետերան, աշխատանքի վետերան համարվում էին այն մարդիկ, ովքեր տղամարդկանց դեպքում ունեին 40 տարվա աշխատանքային ստաժ, իսկ կանանց դեպքում 35 տարվա։ Ընդհանուր առմամբ հաշվում է 140 երկիր, ովքեր նշում են աշխատանքի համերաշխության, աշխատավորի համերաշխության միջազգային օրը, եւ ինչալոս պարտադիր չէ, որ նրանք են ժողովրդավարական երկրներ, այնտեղ կան անգամ բռնապետություններ, միապետություններ, խիստ ընդգծված ժողովրդավարական երկիր եւ դրանից հեռու պետություններ։ Իդեպ մայիսի 1-ը աշխարհի ամենահանրահայտ տոներից մեկն է, որը նշվում է գրեթե աշխարհի ժողովուրդների 2/3-ի մոտ, եթե օրինակ Այբուբենով սկսենք, ապա Ատարից եթե վերցնենք, ապա Ավստրիա, Ալբանիա, Ալժիր, Անգլիա, Անգոլա, Անդորա, Արգենտինա, Արուբա, Աֆղանստան, սա Այով սկսվող անվանումների երկրների ցուցակի միայն մի փոքրիկ հատվածն է, դե դուք պատկերացրեք, թե ինչքան կշատանա այս ցանկը, եթե մենք շարունակաբար իհարկե փորձենք տարերով
ուղակի գտնել այն երկրները, որտեղ մարդիկ հենց այս օրը տոնում են մայիսի 1-ը որպես աշխատանքի միջազգային օր։ Իդեպ դեռևս քրիստոնեությունից առաջ բրիտանական կղզիներում նշվել է աշխատավորի օրը, գնահատվել է աշխատավորը, ուղղակի այն ժամանակ հալածվել է քրիստոնեության կողմից, քրիստոնյաների կողմից, որովհետև այն իր մեջ շատ հեթանոսական տարրեր է կրել, այն կարելի է համատել ներկայիս տոներից Հելոուինին և 18-րդ դարում այն վերջնական իր ավարտը կարծես գտավ 17-րդ դարի վերջում եւ մի դարդարու կես հետո արդեն նոր վերականգնվեց, այդ ժամանակ արդեն ստացավ աշխատավորի համերաշխության միջազգային օր անվանումը։ Իդեպ արևմտյան Եվրոպայում եւ բրիտանական կղզիներում տոնը նշվում էր հիմնականում երեկոյան ժամերին, քանի որ ցանքսի շրջան էր, ու երեկոյան միայն մարդիկ սկսում էին հանգստանալ, ու հիմնականում տոնը հենց երեկոյան ժամից էր սկսվում, այսինքն ամեն դեպքում մինչեւ երեկո աշխատում էին, էլի, բայց մինչեւ երեկո իհարկե միանշանակ աշխատում էին։ Ամեն դեպքում թող որ աշխատանք լինի, թող որ բոլորը աշխատեն, վաստակեն գումար, կարողանան ծախսել իհարկե հրաշալի ժամանակ անցկացնելու վրա, կյանքը շատ կարճ է, պետք է վայելել այն իր յուրաքանչյուր ուրակընթարթով։ Այնպես որ փորձեք ժպտալ, կապ չունի հիմա ինչքան գումար կա ձեր ձեռքին, փորձեք այն ինտենսիվ ինչ որ կերպ օգտագործել, որպեսզի օրը ձեզ համար էլ դառնա տոնական, սքանչելի, հրաշալի եւ իհարկե բարձր տրամադրությամբ։ Այո, պետք է հաճույք կամել յուրաքանչյուր փոքրից բանից, ինչից հնարավոր է։ Գնացինք առաջ։ Ձերս այդողներ, շարունակում ենք աշխատավորների մասին թեման եւ սոցիալիստ ուտոպիստ Ռոբերտ Օուենի այսպես ասած ուսմունքի համաձայն մարդ պետք է իր օրը բաժանի 3-8-ակի, 8 ժամ աշխատի, 8 ժամ ազատ հանգստի ժամանակ ունենա եւ 8 ժամ կարողանա քնի։ Եվ հենց բողոքաղները, աշխատավորները այս գաղափարն էին պնդում եւ սա նրանց նշանաբանն է, որով նրանք առաջնորդում էին եւ պայքար էին մղում։ Միջալյոց այդ ցույցերի ժամանակ, ինչպես նախապես նշել էինք, արդեն 4 հոգի զոհվել էր եւ երկրորդ ինտերնացիոնալի Փարիզյան կոնգրեսը մայիսի 1-ը 89 թվականին սահմանեց որպես աշխատավորների միջազգային օր։ Հետաքրքիր է դար նաև այն փաստը, որ կան երկրների իհարկե, որտեղ մայիսի 1-ը որպես տոնական օր այդպես չի նշվում, որպես այդպիսին, սակայն բնականաբար այնտեղ կան մարդիկ, ովքեր անհատներ, ովքեր միանշանակ այսօրը տոնում են։ Թեպետ նոր մայիսի 1-ը հենց կոնկրետ ինքը իր ցալքումով, այսպես ասած, պատկանում է Ամերիկայի Միացյալ Նահանգներին, այսինքն տոնը այնտեղից է, նոր մայիսի 1-ի մասին է խոսքը, սակայն հետաքրքիրն այն է, որ այստեղ հիմա համամարտկային մակարդակով այս տոնը չի նշվում։ Իդեպ աշխատավորների այլընտրանքային տոն նույնպես գոյություն ունի 1882 թվականին 30,000 աշխատավորներ տարբեր մասնակցությունների տեր աշխատավորներ ցույցի դուրս եկան եւ նրանց կարգախոսը սա էր. աշխատանքն է ստեղծել Ամերիկյան Հանրապետությունը եւ աշխատանքը պետք է իշխի այն։ Այդ գաղափարը պատկանում էր արտարձագործների միացյալ եղբայրություն արմիության հիմնադիր Պիտեր Մագվայերին։ Իհարկե կանադական պատմությունն էլ դա ասում է, ամերիկյան պատմությունը, կանադական պատմությունն էլ ասում է, որ դեռ Պիտեր Մագվայերից 10 տարի առաջ այդպիսի գաղափարախոսություն ունեցել են կանադացիներ, բայց ամեն դեպքում 1894 թվականին թե ամերիկյան կոնգրեսը եւ թե կանադայի պարլամենտը մայիսի 1-ը կամ մայիսի առաջին շաբաթը ընդունեցին որպես աշխատավորների միջազգային օր։ Շատ հետաքրքիր մի փաստ, Էդգար ջան, ուրեմն պիտի ասեմ Էդգար, Էդգար չէ՞։ Էդգար, ուրեմն տես, աշխարհի սիրելի տոների ցանկն են մշակել, ու տես, առաջին հորիզոնականում ամանորն է, երկրորդում Սուրբ Ծնունդը, երրորդում գիտես ինչ է, մայիսի 1-ը, այո, ես մտածում եի գուցե մայիսի 9-ը գոնե, այո, մայիսի 9-ը կամ զատիկը կամ, բայց փաստորեն երրորդ հորիզոնականում հայտնվել է մայիսի 1-ը։ Մի խոսքով այսօրը տոնվում է աշխարհի տարբեր երկրներում ու միջազգային տոն է ինքնի, ուստի պետք է ուրախանալ բարձր տրամադրությամբ լցվել։ Փորձել, եթե ինչ-որ մեկը ձեր կողքին ունի տրամադրություն, ապա փորձել փոխանցել այդ լավ տրամադրությունը եւ հուսալ, որ կեցե մայիսի 1-ը արտահայտությունը տեղին է ասված, որովհետեւ այսօր կարելի ամեն ինչ անել՝ ազատության, աշխատանքի, գումար վաստակելու, լավ զգալու, ինքնահաստատվելու օրը մի տեսակ։
Ամեն դեպքում դա գալիս է եւ նրանից, որ ինչքան էլ մարդ սիրում է իր աշխատանքը, հանգիստ երևույթ հասկացողությունը շատ սիրելի է եւ հենց վերջերս մարդիկ ապրում են աշխատանքով եւ միլիարդավոր աշխատավորներ կան եւ իհարկե նրանց բոլորի համար սիրելի է հանգիստ ունենալ եւ գուցե իհարկե կան նեղ մասնագիտական տոններ, դա դրանք հրշեջների օր, ոստիկանների օր, բայց դա մի տոն է, որ համախմբում է բոլոր աշխատավորներին, դրա համար բոլորը ասում են կապ չունի մասնագիտությունը, բերեք բոլորս միասին հանգստանանք. Եվ այսօր իսկապես կարելի է հանգստանալ, վայելել ընկերների, գործընկերների հետ միասին հանգստանալով։ Այո, հիմա եկ առաջարկենք, որպեսզի մեր հեռուստադիտողը դիտի նաև մեր գործընկերոջը Անին, ով շատ հետաքրքիր ինֆորմացիա է պատրաստել կրկին մայիս 1-ին այս գեղեցիկ տոնի կապակցությամբ, ուստի Անի ողջույն, ընկերանի։ Ողջույն։ Շնորհավոր օրն աշխատանքի, ցանկանում եմ միշտ աշխատանքս իրես քո ու չգտնես նրանում ոչ մի հոգս։ Աշխատանքի օր, գարնան օր, գարնան ու աշխատանքի օր, աշխատավորների համերաշխության միջազգային օր։ Մի խոսքով, 1 մայիսի։ Այս օր տոն է աշխարի 142 երկրներում։ Բայց մայիսի 1-ը տոն էր համարվում դեռևս շատ վաղուց, ոչ որպես աշխատանքի տոն։ 3000 տարի առաջ երկրպագում էին Մայի աստվածուն, երկրի ու պտղաբերության հովանավորին։ Ի պատիվ նրա էլ գարնան վերջին ամիսն անվանել են մայիս, իսկ մայիսի 1-ին կազմակերպում էին տոներ, տոնակատարություններ ու խնջույքներ։ Մայիսի 1-ը որպես աշխատանքորների միջազգային օր մենք հիշում եւ պատկերացնում ենք այնպիսին, ինչպիսին եղել է եւ նշվել է սովետական ժամանակներում՝ շքեղ փուչիկներով, երթերով, պաստառներով ու տոնակատարություններով, բայց իրականում այն ունի ավելի խոր արմատներ եւ եկել է նույնիսկ Ամերիկայից։ Մայիսի 1-ը որպես աշխատավորների օր առաջինն է նշվել 1889 թվականին։ Երկրորդ միջազգային կոնգրեսն ընդունում է ճակատագրական որոշում տոնել ամեն տարի մայիսի 1-ը որպես աշխատավորների համերաշխության միջազգային օր։ Ի պատիվ Ամերիկայի Չիկագո քաղաքի աշխատավորների հերոսական պայքարի ընդդեմ կապիտալիստների եւ շահագործողների։ Ողոքի աշխատավորների հիմնական կարգախոսներ՝ 8 ժամ աշխատանքի համար, 8 ժամ հանգստի համար, 8 ժամ էլ քնի համար։ Մինչ այս հերոսական պայքարը եւ ողոքը ընդունված աշխատանքային նորմեր համարվում 16 ժամյա աշխատանքը, իսկ կանանց եւ երեխաների համար 10 ժամը։ Ոչ միայն Ամերիկայում, այլ նաեւ եվրոպական մի շարք երկրներում։ Կոմունիստներն առաջին անգամ նշել են մայիսի 1-ը որպես աշխատավորների միջազգային օր 1890 թվականին Վարշավայում։ Ռուսաստանից սկսած 1897 թվականին մայավկաներն արդեն անց են կացվել կանոնավոր եւ ձեռք են բերել քաղաքական բնույթ։ Իսկ 1917 թվականի հեղափոխությունից հետո առաջին անգամ մայիսի 1-ը տոնվում է մեծ շուկով, ազատ ու բացահայտ։ Քաղաքի բոլոր միլիոնավոր բնակիչները դուրս էին եկել փողոցներ, ամբողջ իշխանությունը սովետին կարգախոսով։ Նախկին ժողովրդավարական երկրները, որ ներկա մեզ ներառված են ՆԱՏՕ-ի և ԵՀԻ-ի կազմում, մոռացել են կարգին, թե ինչպես պետք է տոնել մայիսի 1-ը, իսկ ահա նախկին ԽՍՀՄ երկրներում ամեն ինչ այլ էր։ Ժողովուրդը հասարակությունը գնում էր մայիսի 1-ին ցույցերին մեծ հաճույքով ու տրամադրությամբ, իսկ այնուհետև գնում էին անտառ խնջույքանելու և հանգստանալու։ Մայիսի 1-ին պատրաստում էին 2 նույնիսկ 3 շաբաթել առաջ, նկարում էին և տպում էին պաստառներ կարգախոսներով, փչում էին փուչիկներ, տպագրում էին քաղաքական գործիչների նկարները։ Հասարակության մեծ մասը գնում էր մայիսի 1-ին ցույցերին ու երթին մեծ հաճույքով, իսկ հասովետական միության ղեկավարների նկարները տանել վստահում էին միայն լավագույն աշխատողներին, որոնց համար դա մեծ պատիվ էր համարվում։ Մայիսի 1-ը ներկայումս տոնում են աշխարհի շատ երկրներում, որպես ոչ միայն աշխատանքի և աշխատավորների օր, այլ որպես նաև գարնան օր և գարնանային տոն։ Սիցիլիայում, օրինակ, մայիսի առաջին օրերը մեծ թե փոքր բոլորը սկսում են հավաքել դաշտային երիսուկ, որն էլ տեղային ավանդույթների համաձայն հաջողություն է բերում։ Իսպանիայում առհասարակ մայիսի 1-ը համարվում է բոլոր ծաղիկների տոն։ Իսկ ահա Բեռլինում ոչ միայն մայիսի 1-ը տոն օր չէ, այլ նաև սև օր է համարվում օրացույցում, քանի որ այս օրը քաղաքի շատ կուսակցություններ եւ շարժումներ դուրս են գալիս միտինգների, որոնն էլ բնականաբար ավարտվում է բախումներով։ Դոգմատիկ ամերիկացիներ աշխատում են մայիսի 1-ին, չնայած որ այս օրը տոն է նաև Ամերիկայում, եւ տոն է ոչ միայն որպես գարնան ու աշխատանքի օր, այլ նաև որպես իրավունքի օր։ Մայիսի 1-ը որպես աշխատավորների համերաշխության միջազգային օր, իր տեսակի մեջ սովետական շքեղ երթերով վերջին անգամ նշվեց 1990 թվականին, իսկ ահա 1992 թվականին տոնը վերանվավեց գարնան ու աշխատանքի օր։
Մինչև հիմա շատերը թերևս հիշում են խաղաղություն, աշխատանք Մայիս լեգենդար կարգախոսը։ Ինչ էլ որ լինի այս կարգախոսի մեջ, որ ժամանակներն էլ որ լինեն, թող որ Մայիսը մեզ բերի միայն ուրախություն, խաղաղություն ու Մայիս։ Կհանդիպենք։Բարեկամներ, Բացենյակը սիրով շարունակում է իր եթերային ընթացքը, այժմ արդեն նաև մեր գործընկերուհին է տաղավարում, ով բարձր տրամադրությամբ իհարկե այս տոնական օրը միացել է մեզ հետաքրքիր ինֆորմացիայով, տեսնենք թե ինչ է պատրաստել այսօր, ինչի մասին ենք խոսելու, ողջույն, շնորհավոր։ Բայլուզ եւ շնորհավոր քո տոնը։ Ինչ թեմային անցնելը, ես էլ շնորհավոր եմ բոլոր աշխատավորներին։ Բոլոր աշխատողներին ցանկանում եմ, որպեսզի նրանք գտնեն կամ աշխատեն միմիայն իրենց նախընտրած աշխատանքը և սիրով կատարեն այն, իհարկե շատ բարձրատրվեն և ըստ արժանուհին։ Ամենակարևորը բարձր վարձատրությունն է, ոչինչ, որ սիրելի գործը բարձր վարձատրություն լինի։ Եվ շատ մարդիկ կան, որ իրոք նվիրվում են իրենց աշխատանքին և աշխատում են մինչև խոր ծերություն, նույնիսկ հրաժարվում են թոշակի գնալ, այդպիսի մի մարդու մասին եմ ուզում այսօր պատմել։ Նորինա։ Ահա, 2006 թվականին Մեծ Բրիտանիա նշվել է Մարտին Պապիկի 100 ամյակը։ Եթե Մարտին Պապիկը, որից 120 տարին նա աշխատել է։ Այո, ես էի ուզում ասել։ Նա ամենածեր աշխատողն է համարվում, քանի որ աշխատում է արդեն 100 տարեկան լրացել է, բայց դեռ աշխատում է, եւ իր 100 ամյակը նշել է սովորականի պես աշխատանքի վայրում իր գործընկերների հետ։ Եվ ինչ է աշխատում։ Նա սանտեխնիկ է։ Այո։ Այո։ Նա պաստորեն շատ աշխատունակ է և շատ աշխուժ է և նույնիսկ մի հետաքրքիր փաստ ասեմ, որ հիացմունքի արժանի, նա իր աշխատանքային կյանքի ընթացքում ոչ մի օր, ոչ մի աշխատանքային օր չի բացակայել, նույնիսկ հիվանդության պատճառով և ամենաերկար աշխատանքային ստաժ ունի նա։ Կարելի ասել նաև, որ նա այդքան առողջություն, առողջ վիճակը աշխատանքի արդյունքում է։ Նրան, նա դեռ աշխատանքի սովոր է դեռ մանուկ տարիքից, բանը նրանում է, որ նա մանկատանն է մեծացել ու մի քիչ խոշոր երեխա է եղել ու բնականաբար շատ է կերել, այդ իսկ պատճառով նրան 10 տարեկանից ուղարկել են աշխատելու, որպեսզի քիչ ոչ որ իր կեացի չափով նաև աշխատի, այո, բարձահատույց լինի դրանով։ Նա իր կյանքի 35 տարիները նվիրել է զինվորական ծառայությանը, որից հետո նոր դարձել է սանտեխնիկ և մինչև խոր ծերություն աշխատել։ Երևի սիրելի գործով կարելի ասել, որովհետև նրան նույնիսկ կարծեմ 97 տարեկանում թոշակի են ուղարկել ստիպողաբար, բայց նա երկար չի կարողացել դիմանալ այդ պարապությանը և հետ է վերադարձել աշխատանքի։ Մարդեն առողջ երկար տարիների կյանք և որ իսկապես 150-ում, 200-ում էլ տեսնենք նրան աշխատելուց։ Քեզ էլ եք նույնը մաղթում Էդգար ջան, շնորհակալություն ընկեր Էդգար։ Իդեպ ավելացնեմ, ես պատրաստեմ աշխատել։ Ավելացնեմ նաև, որ նա նաև բազմազավակ հայր է, 17 երեխա է ունեցել և ունի ավելի քան 70-ից ավելի թոռներ, ծոռներ։ Միջալոց չի բացառում, որ նա շարունակի երեխաներ ունենալու, տեսունակ է։ Մաղթենք նրան ամեն դեպքում, դա, ու իհարկե շնորհակալություն հայտնենք Լիանային հետաքրքիր ինֆորմացիայի համար, համոզված եմ, որ կլինեն նմանատիպ մարդիկ, ովքեր իսկապես իրով կաշխատեն և թոշակի անցնելը նրանց համար ուղղակի պարտականություն կլինի, թող որ այդպես լինի շատերի համար, թեպետ Հայաստանում քիչ կգտնենք նմանատիպ մարդկանց կամ ընդհանրապես չեն գտնի, բայց ամեն դեպքում։ Չնայած մեր թաղում Պապիկ կար, Խաչիկ Պապիկը 96 թե քանի տարեկան էր, նա աշխատում էր, փայտեր սղոցում և առաջվա մարդիկ, այսպես ասած, շատ առողջ են եղել և երկար տարիներ մինչև խոր ծերություն կարողացել են աշխատել և շատ աշխատասեր են եղել, դրա արդյունքում է, որ նաև նրանք շատ առողջ են եղել, ոչ միայն սնունդը, էկոլոգիան, այլ նաև աշխատանքն է, աշխատասիրությունն է, որ այդքան երկարակերությունն է ապահովել մեր պապիկների համար։ Որովհետև ասում են աշխատանքի ընթացքում, իհարկե եթե աշխատանքը սիրելի է, ամբողջ բացասական էներգիան է դուրս գալիս և այն մտատանջությունները, իհարկե այն մտքերը, որոնք բացասական են, հենց աշխատանքի միջոցով կարելի ուղղակի դուրս վանել։ Մի խոսքով, թող որ ձեր աշխատանքը լինի ամենասիրելին աշխարհում, աշխատեք, որովհետև աշխատանքը, ես գոնե այդպես եմ գտնում, որ իսկապես գեղեցկացնում եմ։ Էդգարի վրա դա չի ազել, բայց ոչինչ։
Հիմա շարժվենք առաջ, Լիանային ասում ենք շնորհակալություն, ճանապարհում ենք նրան, ձեզ էլ ասում ենք շնորհակալ, հետևել մեր եթերային տոնական ընթացքին. Բարեկամներ, Բացենյակը սիրով շարունակում է իր տոնական ընթացքը, այսօր մայիսի 1-ն է, կեցց է մայիսի 1-ը, եւ այսօր բաց են մեր հյուրասրահի դռները, ու մենք հյուրընկալել ենք մեր հյուրին, ներկայացնեմ սիրով նրան, Հայկազ Գրիգորյանն է մեր տաղավարում մարդ, ով աշխատել է ավտոգենմաշում ու ՕՏԿ-ի պետից մինչև տնօրենի տեղակալ գրեթե 44 տարի, այնուհետ Պոլիտեխնիկ ինստիտուտում դասավանդել է մոտ 18 տարի, մի ամբողջ կյանք աշխատած, աշխատավոր, պարոն Հայկազ Գրիգորյանն է մեր տաղավարում, ու սիրով ասում եմ Բայ Լույսես։ Այս թույլ տվեք ձեզ այսօր ընկերով դիմել։ Ընկեր Գրիգորյան, մայիսի 1-ը ձեզ համար շատ լավ տոն է։ Մայիսի 1-ը մեզ համար շատ լավ տոն է։ Հիշողություններից եկեք, հա խոսենք։ Հա, հիշողություններից ճիշտն ասեմ, միշտ մայիսի 1-ին քայլում էինք, ուրեմն քայլման ժամանակ առաջի շարքում լինում էր պարտկոմը, դիրեկտորը, դիրեկտորի տեղակալները, տենց մի 4-5 հոգի, ես էլ այդ շարքում եմ եղել, ու տենց եկել ենք անցել հրապարակով, հրապարակում էլ եղել առաջի քարտուղարը, քաղսովետի նախագահը, նրա տեղակալը, մեծամասամբ հայ կաղաշչի ժամանակն են, լավ հիշեմ։ Իսկ ընտանիքի անդամները միանում էին ձեզ։ Ընտանիքի անդամները, հա, ընտանիքի անդամները ուղղակի այնպես ստացվեց, որ տղեսը ավարտեց Պոլիտեխնիկ ինստիտուտը, աղջիկս բժշկականն ավարտեց, բայց հիմի բացակայում են ուղղակի։ Այսինքն երբ արչիվից գնում էին ղեկավարները, ընտանիքի նրանց ընտանիքի անդամները որտեղ էին, առանձին քայլում էին, թե ուղղակի կանգնած նայում էին։ Չէ, ընտանիքի անդամները ամեն մեկը, ես մի տղա, մի աղջիկ եմ ունեցել, նրանք էլ իրանց կազմակերպության հետ էին, ինստիտուտի հետ, ամեն մեկը իր կոլեկտիվով։ Հետաքրքիր է, ձեզ հսկում էին, որ հանկարծ ոչ ոք թաքուն չփախչի։ Այո։ Հա, պարտկոմներ այդ գործով զբաղվում։ Եղել է, որ փախչեք։ Չէ, ես չեմ փախել ոչ մի անգամ։ Պարտաճանաչեք։ Հա։ Ոչ մի անգամ չեմ փախել ես, նորմալ միշտ մասնակցել եմ այդ տոնին, մայիսի 1-ին։ Դուք աշխատանքի վետերան եք եւ ով էր այդ գնահատականը տալիս, ով էր ստուգում աշխատանքի որակը եւ ինչ սկզբունքով էր ընտրվում աշխատանքի վետերան պաշտոնը։ Այո, արժանացած աշխատանքի վետերանի արժանացած մարդը։ Հա, վետերանի արժանացած մարդը։ Ես աշխատել եմ գործարանում եւ ունեցել ենք 3-4 դիրեկտոր։ Դիրեկտորներ ենք փոխել։ Սիմոնյան Ահարոն Տիգրանի, որը մեր գործարանի դիրեկտորն էր, նրանից հետո եղել է Ղամբարյան Հրայրը, Հրայր Արտեմի Ղամբարյանը, որից հետո եղել է Խաչատրյան Լովան, Ղամբարյան Հրայրն եկավ քաղսովետի նախագահ, նրա տեղը կանգնեց գլխավոր ինժիները Խաչատրյան Լովան, որով մի կենթանի չի, Ղամբարյանն էլ կենթանի չի, հա։ Ես այդ ժամանակ վերապատրաստման էի գնացել, այսինքն մեր մինիստրության ՕՏԿ-ի պետերը, մենք ենթարկվում ենք մինիստրությանը, ՕՏԿ-ի պետը ենթարկվում են միայն մինիստրությանը, հրամանով նրանք էին էլի մեզ ընդունում կամ աշխատում։ Ես վերապատրաստման էի գնացել, այդ լավ հիշում եմ էլի, մեր Ղամբարյան Հրայը, որ եկավ քաղսովետի նախագահ, Խաչատրյան Լովան էլ դարավ դիրեկտոր, դիրեկտոր ելնելու համար եկել էր Մոսկվա հաստատվելու մեր մինիստրություն։ Ես էլ այդ ժամանակ վերապատրաստման էի գնացել Մոսկվա, ՕՏԿ-ի պետերը վերապատրաստման են գնում, մի ամսով այդ վերապատրաստումն էր, հա, ու Խաչատրյան Լովան եկել էր, տեղ էլ չուներ մնալու, ես էլ Ռասիա հյուրանոցում էի, այն ժամանակ հայտնի հյուրանոց էր,
Ենա տեսնեմ, որ տեղ չկա, եկելա գլխավոր ինժեները, ուզմա դիրեկտոր հաստատվի, վերջը, տարա իմ սենակը, մի սենականոց բան ունեի, համար ունեի, տարա անտեղ մնացինք բան, գնաց հաստատվեց, ասավ, դե գնանք, գնանք գիրովական էլի, դու պտի լնես գլխավոր ինժեները. Pastorin, mi se niacă nu-ți bună carne, ai te încere tali să îngajă. Se niacă. Vai eu. Așa, așa lav. Băiți, așa v gânânc, așa 15 ori ca, să ai ministru cean ca azi mă chervața, Levon Ierășici. Vor ca, tu el nu răs hastat vel mer ministru cunem, ce-s gânăr asnel, ca să-i încies versel, tarelet martuneli, 15 ori դեռ կա վերապատրաստման։ Դե լավ, հենց վերջացնես, արի, այդ գործը քեզ եմ տալ, գլխավոր ինժեներ։ Վերջը եկա տեսա, մի հատ ճիշտն ասեմ, անգրագետ ունեինք գործարանը։ Փաստորեն լինում են, դու առատ ու պետք է։ Հանեցիք նրան, փոխարենը նստեցիք դուք, օգնում եմ։ Չէ, եկա, ուշացած եկա, տեսա որ նրան է նշանակի գլխավոր ինժիներ։ Հա, չեք հասցրել, շատ տխրեցիք։ Չէ, էտել կախվածա էլ է Ղամբարյան հրայրից, որ նրան նշանակի, էտել ասեմ մի թեթև պատմություն ա, բայց դե կարելա չասել էլ, բայց ասեմ թե ինչի համար։ Բոժիկյան Էրմոնդ էր էլի անունը, Բոզգեղից էր, Բոզգեղցի ապրես, Էրմոնդ ամիրգեղից, ճանաչում ես էդ, քույրս էլ է Բոզգեղց, բանը Բոժիկյաների հարց դրա համար, հասկացա, այո, ինքը կենթանի է, մնացածները չկան էլի, ուրեմն մեր դիրեկտոր Ղամբարյան հրայրի կնոջ քույրը Լենինականը բան էր, ընդեղ մի հատ պրիբորաշինական գործարան կար, այդ գործարանի դիրեկտորի կինն էր, հիմա այդ գործարանի դիրեկտորին դատում էին, իսկ ինչ որ պակասություն այլ է, թե ինչ վերջը, գործը դատարանը մա եղել, չնայած դա լավ պատմություն չի, բայց ասում եմ էլի, որ իմանակ, վերջը, Ենա բանի, իսկ ես որ ասում եմ Բոժիկյանն է, դրա քույրն էլ Լենինականը դատավորի կինն է ելել։ Այո։ Վեր խնդրել են մեր Ղամբարյան հրայրը գնացել է բանի Բոժիկյանի քրոջ մոտ, բան խնդրել, որ ազատեն էլ և մարդուն չդատեն այդ դիրեկտրին, հա։ Ես հետաքրքիր մի հարց ունեմ, ուզում եմ հարցնել, բոլորը տոնական էին հակնվում մայիսի մեկին, հատուկ պիտի տոնական հագուստով լինեիք, կոստյումային, չգիտեմ։ Դե մենք ընդհանրապես բարձր կարգի աշխատողների հագուստները նորմալ հագուստ է ելել, մենք չունենք սա տոնական ա, սա այլ աշխատանքային ա, նույն հագուստով ենք մասնակցում։ Բանվորների նեղուղակի բանվորական հագուստեր նրանք փոխում էին, լավ հագուստով բանվորները մեզ հետ գալիս, մենք էլ մեր հագուստով ենք, նորմալ հագուստով, որ մենք ամենուր գնենք աշխատանքի այդ հագուստով։ Կես կատակ կես լուրջ ասում են, աշխատանքը գեղեցկացնում է մարդում, դժվար արտաքնապես գեղեցկացնի, բայց ներքուստ իսկապես կարող է աշխատանքը որակներ բերել, գեղեցկացնել։ Այո, աշխատանքը միշտ գեղեցկացնում է մարդին, եթե որակով աշխատեմ, եթե նվիրված աշխատեմ, իսկ եթե ոչ նվիրված ու կան մարդիկ, որոնք որ նույնիսկ այդ մասնագետ չէին, նվիրված չէին ու նշանակում էին տենց աշխատանքի, երկար ժամանակ աշխատելուց հետո, իհարկե ունենալով մարդ, իհարկե ղեկավար մարդ, որոնք որ ասում էին, ես մարդուն պետք է ընդունեք, ես մարդուն պետք է ընդունեք։ Այ, ուզում եմ իմանալ, մայիսի մեկին, եղել են արտառոց դեպքեր, օրինակ վատ եղանակ լինի ու բոլորը ստիպված լինեք կեսից դուրս գալ շքերթից, նմանատիպ բաներ եղել են։ Մի քանի հոգի փախչում էին, բայց մնացածները, որոնք որ նվիրված էին, նրանք
Kailum eyin. Իսկ ոքեր փախչում էին, հատուկ կար ինչ-որ մեկը որ վազեր նրանց հետևից։ Պարտկոմը վազում էր։ Հա, պաստորեն այդ ամբողջը պարտկոմի գործներ։ Ոտ բան է եղել պարտկոմ կոչումը, ինչպես հասկացա։ Բազմաթիվ աշխատողները շատ խնդիրներ են ունեցել, շատ դժվարություններ են ունեցել։ Ձեր աշխատանքում ամենամեծ դժվարությունը որն է համարում, որն է եղել դժվարությունը։ Հա, մեր աշխատանքում դժվարությունը, կապված է լել, ասեմ, որ օրինակ մենք ունեինք դիրեկտոր, նա հրամայում էր, որ բանի արտադրանքը առանց հավաքելու, առանց զբոր կանելու դետալներով բարձում էին ավտոն, ուղարկում, որ պլանը կատարի։ Հա, ուղարկում էին Ռուսաստանի տարբեր քաղաքներ, ու այնտեղ բողոքներ էր գալի, որ մեքենա չեն ուղարկել, ապրանք չեն ուղարկել, մենք արտադրում ենք, մենք արտադրում ենք, ենթադրենք սվարշնի ապարատներ, կտրող գործիքներ, սվարկով բանով էլ այդ ձևի տենց, այդպիսի բաներ ենք արտադրում, ու այդ Սիմոնյան Ահարոնի ժամանակ, որպեսի պլանը կատարեն, կիսատ պրատ բարձում էին առանց հավաքելու, առանց բանալու, բարձում էին ուղարկում։ Ես էլ այդ ժամանակ ՕՏԿ-ի պետ էի, չէի ստորագրում։ Ներկայիս սերունդներին ինչ խորհուրդ կտաք, որպես լավ աշխատավոր։ Ես չեմ կարող ոչ մի խորհուրդ տամ ներկա ժամանակ, որովհետև բոլոր գործարանները փակված են, մարդիկ աշխատանք չունեն, բոլորը կտրված գնացել են Ռուսաստան, Ամերիկա, տարբեր երկրներ։ Այսօրվա դրությամբ մեր քաղաքը մարդ չի մնացել։ Հա, ու դա շատ վատ երևույթ է, էլի։ Հիմա այսօրվա դրությամբ մենակ ավտոգեն մաշնա այդ տղեկը աշխատում են, արտադրանք են տալի, էլի, քիչ։ Իսկ հիմա ենթադրենք, օրինակ բերեմ, էլի, Պոլիտեխնիկ ինստիտուտ ավարտում են, ոչ մեկին աշխատանքի տեղ չկա։ Հիմա որ սովորեցինք, դիպլոմներ ստացանք, ի՞նչ ենք անելու, որտեղ ենք աշխատելու, աշխատանք չկա։ Շատ լավ։ Քանի որ մեր եթերաժամը սպառված է, այժմ խնդրեմ ձեր խոսքը ձեր ասելիքը մեր հեռուստադիտողին, եթե կա ինչ որ ասելու բան, եթերը ձերն է։ Ինչ խոսքը։ Ինչ կկամենաք, ինչ կցանկանաք։ Ինչ որ բան մաղթեք հեռուստադիտողներին։ Ինչ որ բան, որ լսելի լինի։ Հա։ Ես կցանկանայի, որ ստեղծվեր մի այնպիսի դրություն, մեր ղեկավարությունը կարողանալ ստեղծել, որ մարդկանց աշխատանքային տեղ ունենան, որ մարդիկ չբացակայեն։ Եթե այդ ձևի շարունակվեց, ոնց որ հիմա գնումա էլի այդ գործը, ժամանակ գա, որ Հայաստանը մարդ չի լինի, ու դա կլինի Ադրբեջանը, ասումա որ, ու Թուրքիան, ասում են, որ ձեն մեկ հանիլ, սենց թե նենց Հայաստանը կվերջանա, մարդ չի լինի, այդ տերիտորիան մեր է կլինի։ Ես ցանկանում եմ, որ այնպես անեն, որ աշխատատեղեր բացվի Հայաստանը, կազմակերպեն մեր մինիստրությունը, հիմա ոչ մի գործարանի բան չեն արտադրեմ, ոչ մի գործարան գոյություն չունի, միայն գյուղատնտեսությունն է, գյուղատնտեսության ապրանքները կարողանում են վաճառեն տարբեր երկրների վրա, էտա գյուղատնտեսությունը, ուրիշ ոչ մի բան չկա, գյուղատնտեսությունն էլ ասեմ, որ միայն Արարատյան դաշտավայրում, որ այդ արտադրանքը այնտեղ շատ է, լավ է, ամեն ինչ կա, իսկ այս մնացած տեղերը այնքան հողամասեր կան, որոնք որ բոլորովին չեն մշակվում, այնպես անեն, որ Հայաստանից մարդիկ չբացակայեն, ստիպեն, որ այդ հողամասերը մշակեն, գործարաններ բացեն, աշխատատեղեր ստեղծեն, որ մարդիկ աշխատեն։ Այդ է իմ ցանկությունը։ Մենք էլ ցանկանում ենք ձեզ առողջություն, երկարակեցություն, թող ժպիտը երբեք չպակասի ձեր դեմքից, ու այն ամենը, ինչը որ մաղթեցիք մեր հեռուստադիտողին, իսկապես կատարածվի։ Բարեկամներ, մենք ձեզ առաջարկում ենք, ընկեր Էդգարի, ի՞նչ։ Մաղթում ենք, ի՞նչ ենք մաղթում։ Առաջարկում ենք։ Առաջարկում ենք երաժշտություն, իհարկե։
Սելի հերոսայտողներ, ճարապարեցինք մեր աշխատանքի վետերան պապիկին, մեր շատ սիրելի պապիկին եւ վերադառնում ենք տաղավար եւ ցանկանում ենք շարունակել աշխատանքի մասին թեման։ Շատերը աշխատանքի ընդունվելով առաջին օրը իրենց նրանց համար շատ լարված է լինում եւ կարծես բոլորի ուշադրության կենտրոնում են լինում եւ հիմնականում ստրես է լինում թե աշխատակիցների կողմից թե տվյալ անձի համար, ով նոր ընդունվել է աշխատանքի, որովհետեւ կամ մեծ լարվածություն, բայց երբ որ դու կարողանաք հաղթահարել այդ լարվածությունը, գործի կեսը կարելի է համարել որ արված է եւ կարելի այդ ժամանակ շատերը ձեզ են նայում եւ դուք ուշադրության կենտրոնում եք լինում, բայց դու կարող եք այդ լարվածությունը, այդ ուշադրության կենտրոնում եղած վիճակը մի քիչ ցրել ձեր որոշակի կատակնի անելով, իհարկե պետք չի Մորան SMS-ներ առաջի օրացել գրել եւ ինչ ինչեցի քո առաջին աշխատանքային օրը մեզ մոտ։ Եւ ինչպեսին էր այն։ Հիշում եմ, կատակներ էր անում, փորձում էի շփվել մտապահել անուններ։ Փաստորեն ես ենթագիտակցորեն եմ արել, դա։ Ենթագիտակցորեն այո, բայց ասեմ որ քեզ մոտ շատ լավ ստացվեց։ Ուրախ եմ որ դա այդպես։ Մի տեսակ ես քեզ սիրեցի առաջին հանդիպումից հետո։ Ես սիրեցի այո քեզ նույնպես։ Շնորհակալություն։ Եվ ահա այսպես սիրո մտնորդում ուզում ենք շարունակել թեման եւ այդ ժամանակ Այո, սիրո խոստովանություններից հետո կարելի ասել, որ նաև դուք այդ ժամանակ պետք է նույնականացնեք ձեզ ձեր աշխատանքի վայրի հետ եւ կարող եք օգտագործել այդպիսի արտահայտություն, իսկ մենք այս գործը ինչպես ենք անելու մեր կազմակերպությունը, մեր գործարանը կամ մեր աշխատավայրը, այս դեպքում դուք կարծես չեք զատում նրանցից եւ կարող եք նախին գոհեկաների նկատմամբ ասել իմ նախին աշխատավայրում եւ նրանց մասին բարի դրական վերաբերմունք ցույց տալ, որ այնպեսի տպավորություն չի ստեղծվի, թե իբր դուք վատարաբերությունների մեջ եք թողել կամ դուք պրոբլեմատիկ աշխատող եք եւ միշտ ձեզից հետո թողնում եք այրված կամ ուժեր, այսինքն որ դուք միշտ լավ փոխհարաբերությունների մեջ եք եղել նախկին աշխատողների հետ, ուղղակի դուք նոր աշխատանք ունեք, այսպեսի։ Ահա, շատ լավ ներկայացրեցիր Էդգար ջան։ Ես էլ ուզում եմ շարունակել իհարկե հենց քո խոսքը, նետվյալ տեսանկյունից, օրինակ եթե դուք չեք հիշում անուններ, բնականաբար նորմալ է, որովհետեւ առաջին անգամն եք աշխատավայրում, ապա պետք է թեկուս ինչ-որ կերպ նմանեցնեք լավ հիշել, օրինակ Էդգար ֆինանսների բաժնի պետին, ինձ թվում է, եթե բեղեր ունի, կարելի է նմանեցնել Վիլյամ Սարոյանին ու նրան այդպես։ Թե մեր ֆինանսների բաժնի պետին դժվար նմանեցնենք Սարոյանին։ Այո, բայց ամեն դեպքում կարելի է, չէ՞, նորմալ տարբերակ է։ Կարելի է իհարկե փորձել հիշել, մտապահել այն կարևոր մարդկանց անունները, ովքեր այդ պահին ձեզ ուղեկցում են։ Փորձեք ավելի ջերմ լինել, թեպետ համոզված եղեք, որ ձեր յուրաքանչյուր քայլին հետևում են, ինչ որ բան վերցրիք, ինչ որ բան դրեցիք, քայլեցիք, գնացիք, նստեցիք, ամեն ինչ այսպես տեսադաշտի առաջ է։ Ու դուք էլ փորձեք նույնն անել, մի խուսափեք, իհարկե նորմալ է, եթե նրանք ձեզ են հետևում, ապա դուք էլ հետևեք նրանց, ինչու ոչ։ Սակայն փորձեք այդ ամենը անել բարի ժպիտով, այսպես ընթացքում զուտացեք, քրքրվեք, քձզեք, չէ, դա մի արեք, անցեք առաջ, այնուհետ ընթացքում շատ գեղեցիկ բառեր կարող եք օգտագործել, օրինակ կարող եք ասել, ինչ հաճելի է ինձ աշխատել ձեզ նման հրաշալի մարդու հետ, ինչ որ մեկին, այսպես շատ ջերմ պետք չի լինել չափի մեջ, բայց ամեն դեպքում նմանատիպ խոսքերը, հաճելի ճանոթություններ, ես այստեղին շատ լավ եմ։ Թե մտնորդ է այդ ամենը ստացվում։ Այո, միանշանակ, եթե դու դիմացինին հենց այդպես ընկալում ես ու փորձում ես այդ ջերմ վիճակի մեջ պահել, նորմալ է, չէ՞, որ ասենք նայել, հաստատ նույն կերպ կընկալի քեզ։ Ցանում է ժպիտ, հնձում է ժպիտ։ Այո, ցանելն ու հնձելը մեկ վայրում այսօր աշխատանքի միջազգային օրն է։ Այո, նաև իհարկե ուզում ենք ողջունել բոլոր գյուղատնտեսական, գյուղատնտեսությամբ զբաղվող մարդկանց, նրանց համար իսկապես լուրջ տաժանակիր աշխատանք է սկսվում հատկապես հիմիկվանից սկսած, բայց իհարկե ոչ պակաս հանգստի կարիք ունի մեր Ժորիկ Վարդանը, ով նյարդային հուզումներ եւ բռնկումներ ունենում, դա էլ երևի թե հանգստի պակասի արդյունք է։ Դիտենք այսօր, տեսնենք ինչ է մեզ մատուցում ուղ եթերով միացող մեր Ժորիկ Վարդանովը Սևկաթ TV-ից։ Առաջին տպավորություն թողնելու համար դուք երբևէ երկրորդ հնարավորություն չեք ունենա, ուստի թողեք այդ առաջին լավ տպավորությունը միանգամից։ Դա կարելի է անել իհարկե գեղեցիկ ժպիտի միջոցով, քիչ առաջ խոսում ենք այդ մասին, որը շատ կախարդ դիչատկություն ունի, նաև կարելի է ասեմ ինչպես փորձել կոնտակտի մեջ մտնել հերվից եւ իհարկե աչքերի միջոցով, փորձեք նախքան մոտենալը զրուցակցին, ղեկավարին կամ տվյալ դեպքում գործընկերներից որևէ մեկին, զրույցի մեջ մտնել աչքերի աչքերով հեռվից, ինչ որ փորձելով աչքերով խոսել, հա, թեպետ երկար չի կարելի աչքերի մեջ նայել, որովհետև դա կարող է ագրեսիվության նշան լինել կամ էլ չափից դուրս հետաքրքրվածության մասին տվյալ անձի հանդեպ, ուստի շատ զգույշ է պետք լինել միմիկաների մեջ, փորձեք իհարկե մոտենալ ձեռքսեղմում այս պարագայում
հրաշալի միջոց կծարայի, որպեսզի մտերմությունը սկսվի միանգամից եւ տեղին, որովհետեւ ձեր կսեղման միջոցով դուք կարող եք նաեւ ձեր անունն ասել ու փոխադարձը ստանալ, իսկ դա արդեն իսկ ծանոթության առաջին ու հաջողակ գրավականն է։ Ուստի ունեք երեք բան, շատ կարևոր, ձեռքի տակ։ Ունեցեք անպայման ժպիտ։ Ձեռքի տակ։ Ձեռքի տակ, այո, միանշանակ ձեռքի տակ, որովհետև դեպայուսակի մեջ չի կարող լինել, այդտեղ ձեռքի տակ պիտի լինի։ Ժպիտ, կարևորը կախարդիչ հայացք, դա ես ավելացրեցի հենց նոր։ Կարող է պետք չէր Էդգար։ Լավ, ինքեր Էդգար։ Ոչ բոլորի դեպքում։ Հետ եմ վերցնում ասածս, նաև պետք էր ինչ, մոռացա։ Էդգարը խոսեց ու մոռացա։ Ահա, պետք էր նաև շատ կարևոր մի բան, որպեսզի կարողանալ որսալ հայացքը դիմացինի, եթե ինչ-որ մեկը վատ տրամադրված է ձեզ նայում, ապա բնականաբար պետք չէ մոտենալ այդ մարդուն, եթե այսպես նայում են ձեր խոժոր աչքերով։ Կարելի է, բայց ընթացքում միշտ ապեք, մի խոսքով։ Եթե ինձ շատ բան չմնաց ավել ասնելու, հավելելու, շատ գեղեցիկ ներկայացրեցիր, ուղղակի ասեմ, որ մարդը սովորաբար տպավորվում է դիմացինից առաջի 10-ից 12 վարկյաների ընթացքում, և շատ արագ մարդ արդեն կարողանում է մթնոլորտ ընկալել և զգալ, թե ինչպիսի մարդ է, ինչպիսի իրավիճակում է ինքը հայտնվել։ Ամեն դեպքում այստեղ շատ կարևոր է անկեղծություն, անմիջական լինելը, և շատ կարևոր է չմոռանալ դիմացինի անունը, և պետք է առաջին հանդիպման ժամանակ դուով դիմել։ Կարող եք դուքի, դուքով սկսել, և հետո նա կարող է արդեն մտերմության աստիճանը զգալով արդեն ասել, որ կարող եք ինձ դուով էլ դիմել։ Ամեն դեպքում լավ կլինի, եթե անգամ մոռացել եք անունը, խուսափել այդ իրավիճակից, և այս դեպքում շատ մենք ավելի շատ լսում ենք, նրա համար մթնոլորտ ենք, միջավայր ենք ստեղծում, որպեսզի նա անկեղծ զրուցի, խոսի, կիսվի, և մենք կարող ենք ուղղակի լրությամբ հետևել և լսել նրան ուշադրությամբ, և ամենակարևորը վերջին անգամանքը, պետք չէ շատ գովաբանություններ անել, որովհետև դա առաջին հանդիպման համար մի քիչ կեղծ կարող է թվալ, և դիմացինը կմտածի, թե դու նրան շողոքորթում ես կամ ուղղակի հիմար մեկն ես, որ առաջին հանդիպումից արդեն միանգամից գովաբանություններ ես անում դիմացինին։ Համաձայն եմ, միանշանակ ամեն ինչ չափի մեջ, շատ կշռադատված ու մտածված է պետք անել առաջին հանդիպման ժամանակ, որովհետև իհարկե առաջին տպավորությունը երկրորդ հնարավորություն քեզ այլևս չի տալիս։ Բայց մենք արդեն որիորդ հնարավորություն ունենք դիտելու անիմացիոն մուլտիպլիկացիա մուլտֆիլմ եւ ունենք։ Սիրելի հեռուստատողներ, սա մի քիչ թեմայի հետ կապ չունի, բայց գրել ենք, որ բռնի, ամեն դեպքում ուզում ենք խոսել տղամարդ և կին փոխհարաբերությունների տարբերություններից, տեսակների տարբերություններից, նրանք իրար հասնելու համար այսպես էլ ասենք աշխատում են, որպես իրար հասնեն, կամ աշխատում են լրացնել իրար, կամ տարբերվել իրարից, ամեն դեպքում աշխատանք եւ ներկայացնենք տարբերություններ։ Այո, ես ճիով ներկայացնեմ առաջին տարբերությունը, սա երևի թե տարբերություն չկոչեմ, ասեմ, որ հետաքրքիր փաստ է ուղղակի, տղամարդիկ տարվա ընթացքում ուտում են մոտ 8 կիլոգրամ շրթներք, ուզում է իմ մաստը հասկանալ, եթե կինը անգամ այդ շրթներքը մտածում է, որ պետք չի ուտի ու չի ուտում, տղամարդն ինչու է ուտում։ Սիրելիս, այսօր ինչ շրթներ գնեմ քեզ համար ուտելու համար, ունեն վանիլային, նրանք առաջարկում են վանիլային, այսպես մրգային, ինչպեսի շրթներ կուզես ուտելու համար, իդեպ տղամարդիկ շատ ավելի լավ են քնում, եւ նրանց կողքին կին կա, իսկ կանանց համար տղամարդը ուղղակի անհանգիստ քնի պատճառ է։ Երբ կինը ասում է ոչ, իհարկե տղամարդը դա հասկանում է, կրկին փորձի, ինչու հետ կինը կոկակոլա չէ, Էդգար։ Այո, տղաների մոտ առավել զարգացած է տրամաբանական կողմը, իսկ կանանց մոտ զգայական կողմը, դրա համար տղամարդիկ երբ որ ինչ-որ բան են լսում կնոջից, կինը ուզում է բացատրել այսպես վրթոված, տղամարդիկ ավելի սիրում են հանգիստ, պարզ ասված խոսքերը, և նրանց համար ավելի հասկանալի է միտքը, երբ որ հանգիստ է ասում, քան թե հիստերիկ այսպես գրգռված նոպաների։ Բայց այդ գրգռման պատճառը դուք եք, Էդգար։ Ոչ միշտ, պարզապես պայտակ ծնված լինել, և ոչ մեկ չի կարող դա փաստել։ Իդեպ դուք չեք կարողանում ձեզ համար պատրաստել, որովհետև դուք ընդհանրապես ինքներդ ձեզ համար չեք պատրաստում, իսկ կանեք դա անում են։ Այո, ռեժիսորը նշում է, որ դու խափում ես, ամեն դեպքում ասենք առաջ, տղաները սովորաբար մտածում են, որ արժի ամուսնանալ 25-35 տարեկան հասակում, 25-30 տարեկան հասակում, բայց նրանք ավելի շուտ են ամուսնանում։ Ես ռեժիսորի հետ դեռ կհասցնեմ խոսել, իսկ ես ահա ասեմ մի հետաքրքիր բան։ Տղամարդիկ երբ ֆուտբոլ են դիտում, անպայման մտածում են, որ այն թիմի վրա, որի վրա կարող են կենտրոնանալ, այդ թիմը պիտի հաղթի։ Մեկը լինի հարցնի, այդ ինչից վերցրիք, որ լավ կենտրոնանալուց է, նայած թե ինչպես ես կենտրոնանում։ Ու վերջում արդյունքը։ Արդյունքում հաղթում են ու վրա տղամարդիկ կենտրոնանում։ Էնքան արեցիք, մինչև հայկական թիմը ոչինչի չհասավ այ։
Այո, ցավոք թեմաներից ասենք, շատ ավելի ցավոք եւ դժբախտ թեմայի տղամարդիկ վիճակագրության համաձայն ավելի շատ են շանթարում, քան կանայք։ Ձախլիկ տղամարդիկ 3 անգամ ավելի շատ են, քան ձախլիկ կանայք։ Այդ չի նշանակում, որ նրանք ավելի խելացի են, դա նշանակում է, որ դուք չեք կարողանում ուղղակի աճի վրա կենտրոնանալ։ Ամեն դեպքում թեկուզ տղամարդիկ շատ ավելի են շանթարվում, բայց տղամարդիկ շատ ավելի են ծիծաղում, քան կանայք։ Լուրջ ես ասում։ 100%։ Լավ, ընկեր ջան, տղաների մեծ մասը մինչև լուրջ հարաբերություններ ունենալը, իհարկե ընկերություններ անում գրեթե 4-ից 6 աղջկա այդ ուղղակի շարունակությունն է շատ ավելի հետաքրքիր։ Ինչու են նա բարձենում ընկերների մոտ, թե գրեթե 50-ից 100 աղջկա այդ ընկերությունը մարել։ Լրիվ իրենց դնում են Մուհամմադ Սվատա Ալի տեղով հարեմուն։ Դրա տեղը, այո։ Վերջապես մի բան, որի շուրջ ես ու Էդգար այսօր իհարկե համաձայնության եկանք, ուզում եմ ձեռքը ծեղմել Էդգար ջան, ասել շնորհակալություն գեղեցիկ հայացքով։ Շնորհակալություն, եթե դիտում եք իհարկե մեր եթերային ընթացքը, ասեմ, որ աշխատում ենք սիրով հատուկ ձեզ համար։ Եթերում ես ու Էդգարն ենք, ձեզ այսքանով ասում ենք հաջողություն, լավ աշխատանքային օր ենք մաղթում, ոչ աշխատանքային այս դեպքում ձեզ համար, մոռացավ օտով ենք աշխատանքի մեջ ենք։ Համաղթում ենք բարձր տրամադրություն, թող տոնական օրը շարունակվի։ Իհարկե միմիայն ժպիտներով սիրում եմ ձեզ, հաջողություն։ Հաջողություն, եթե որ միշտ հաճելին օգտակար եթե համատեղվի։